Փաշինյանի ելույթում կրկնեց, որ Ադրբեջանի նախագահը չի ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը թվային էկվիվալենտով, եւ նաեւ Ալևը խոսում է սունիկ մարդատար մեքենաներով նաեւ արդեն մտնելու մասին։ Ադրբեջանի հետ ո՞նց եք պատրաստվում այս դեպքում ստորագրել խաղաղության։ Մենք էլ խոսում ենք Ադրբեջան մարդատար մեքենաներով մտնելու մասին, եւ ապա շրջափակման ողջ օրակարգը սրա մասին է, որ բեռնատար եւ մարդատար մեքենաներով մենք կարողանանք Ադրբեջանի տարածքով գնալ, օրինակ Ռուսաստան, եւ Ադրբեջանը մարդատար եւ բեռնատար մեքենաներով անցնելով բոլոր սահմանային ստուգումները, մաքսային ստուգումները եւ այլն, կարողանա անցնել դեպի Նախիջևան եւ Թուրքիա։ Բայց տարածքային ամբողջականությունը Ալևը Հայաստանի չի ճանաչում։ Հենց դա է խոչընդոտը այս պահին, որ նաեւ այս գործընթացը դանդաղում է, եւ երբ որ Ադրբեջանը հավատարմություն հայտնի այդ երեք սկզբունքներին, այդ թվում եւ թվային էկվիվալենտով Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության ճանաչումը, ապա ես կարծում եմ խնդիրների մի մասը կարող ենք լուծել։ Հայաստանի առաջարկների մեջ դա հստակ է, որ Հայաստանի առաջարկները կարող են պատասխանել, են չեն պատասխանել, թե դա գործընթաց ամբողջությամբ ասացված այս բանը։ Դե խաղաղության համաձայնագրի մասով, առաջարկների մասով, այո, խաղաղության պայմաններում այս բանին ես տեղեկություն չունեմ, թե որ փուլն է գտնվում։ Բայց իմ ասած առաջարկները դա այս սկզբունքներն են, որոնք արձանագրված են նաև Գրանադայի հայտարարության մեջ, ոչ մի խաղաղության պայմանագրին հայկական կողմի ներկայացված արժեք, այդ հրապարակային սկզբունքները, որովհետև Ալիևը առայժմ չի ստորագրել, եւ երբ որ ստորագրի դրանց տակ կամ երբ որ հրապարակային հավատարմություն եւ հանձնառություն հայտնի այդ սկզբունքներին, ես կարծում եմ խաղաղության համաձայնագրի ստորագրումը բավականին կմոտենա։